Հալո, բարև ձեզ, բարև ձեզ, հալո, Զարթոնք բզնունի, ինչպես միշտ, աղբեր թարգեք ես ձեր միտինգա, միտինգա, ինչ աղբեր, դե մորդիկ թողիք արա, արա, 30 տարիա բան ենք, միտինգներից դուրս չեն գալ ինգ, ես 30 տարիա տուն չեմ մտել, աղբեր ջան, ոչ նասկի եմ փոխի, ոչ նորմալ խ, խոսքի մտնում եմ, բան, ավտոբույս, բանը, մարդիկ էդ վարորդով, բանով, սա հերնու փախնում են, չգիտեմ խելի, սպանիկ աղբեր ջան, ես է, սա որ միտինգ, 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 Անգեր ջան, ի՞նչ եք նախկիններով, լցվեմ ի կետեք վերցրյա, բանա չեն ենց, բան էլի, ենց նախկինների բարքերին համաձայն էլի, անպայման քաղաքի կենտրոնում մեր կետ են վերցրել ու կայֆաված են ըլ, ախպեր, ուզում եք ասենք շփվեք իրար հետ, գնացեք ձեր դղյակներում, ախպեր, բադեն, բադենի դղյակներում, հանդիպեք իրար, ախպեր ջան, մի կտոր հասկերեք, կամ երկու կտոր, խոսքի լափհամանից լափեք, իմ կոռումպացված ընկերներ, դա չի լինի, ախպեր ջան, հետո ես խոսքի բանի, մեր ազգին ես լավ գինեմ, մեր ազգին, ասես, այ, 4 մատից պես ճանաչում եմ, 4 մատից պես, ես մի մատս բան եղավ էլ են վերջի այդ միտինգներին, հրապարակ տեղ, որ հերել էինք, բան գորայինք կեցե մեր փրկիչը, մի հատ զոմբիցի ու ձեր ձեզ ղզղնած վեգալավ աղբեր, մատս կծեց, կերավ էլի, հա, ես 4 մատից պես, ես գիտեմ իմ մեր ազգին աղբեր, գիտեք ինչ ալնելու, ինգի, բան ալնելու, ես սրանց, որ բան անեն, ասենք, սրանք գնան, է վաղ մույսոր, ա, մեր ազգասրը, արա, արա, լավ չեր Նիկոլենց վաղտախ, ես ինչ ակատ, ու էլ դժգո են ալնելու, բան Նիկոլի վաղտեն, բան ես, բա հիմա ես ինչ ապան, ու սկսելու ենք, ես ասելա, բայց հաղ եմ էտ Իջևանյան կլանը աղբեր, էրատոն մեր տունը քանդեց, բան, վեջ, վեջ չնի դժգո, արա, ինչ չեք ուզում, արա, շնթրկվեք տներով, արա, հո, բան չի, արա, արա, քանիս նե ժամը, ա, վաղթն արա, գնամ էտ միտինգ տեղ, տենամ ինչ, մի քիչ գյալաջիտանք, դե, բան եք, լոգ շազգենք, հիմա ինչ ա եղի, գնում, հանդիպում ենք, գորում ենք, ճամփա ենք փակում, հիմա սաղի հեռնեն անից, լավ ենք անում, աղբեր ջան, 2018-ին ոնց արին արա, դրանց հետ պետք է հենց իրանց զենքով աղբեր պայքարել է, մի հատ էլ որ մի հատ բան լիդեր ունենակ, ընկեր ջան, այդ իմ կողմից ես նամիկա տայան, ես գրեֆ այլի, մի հատ նենց լիդեր ունենակ, որ ասենք ներքին մի հատ էներգետիկա եւ սենց բան անի, ծալի ես ներկաներին, դա իբբշե դուք պաբեդիտ կանեք աղբեր ջան, չոտկի պաբերիտ կանեք, առաջի տեղը կգրավեք, որ շում էր եվրավիծինի այբանը, դե դավայց ես գնաց աղբեր, ահը,